Իրավապահները մտահոգված են։ Սյունիքում վենդետա է սպասվում։ Այն որ Սյունիքի մարզը մշտապես աչքի է ընկել կրիմինալ պատմություններով, գաղտնիք չէ ոչ ոքի։ Սակայն այս անգամ իրավապահները կանգնել են փաստի առաջ և մտահոգված են, որ առաջիկա Սյունիքում վենդետան անխուսափելի է լինելու։ Իսկ ինչ է կատարվում, ինչպես են զարգացել դեպքերը։ Գորիսում ամիսներ առաջ ծեցում են քաղաքապետ Արուշ Արուշանյանի քրոջ որդուն։ Ծեցողներից մեկը լինում է ըստ մարզում տարածված լուրերի Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատյանի մտերիմներից Վարդան Ան։ Իրավապահները Վարդան Այն մեղադրանք են առաջադրում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի դիտավորությամբ առողջության ծանր վնաս պատճառել հատկանիշներով։ Արդյունքում այս դեպքից հետո Արուշ Արուշանյանի հարազատները որոշում են չսպասել իրավապահներին և անպատասխան չեն թողնում։ Դեպքից հետո ամիսներ անց Արուշ Արուշանյանի բարեկամներից Արտակ Ճաղարյանը որոշում է վրեժխնդիր լինել Վարդանայից և կրակում է նրա ավտոմեքենայի ուղությամբ, սակայն Վարդանան ավտոմեքենայի մեջ չի լինում։ Գործին խառնվում են իրավապահները, ձերբակալում ավելի ուշ կալանավորում են Վարդան Այն և փորձում են զսպել Արուշ Արուշանյանի հարազատների գործողությունները Սյունիքում հնարավոր վենդետաները կանխելու համար, սակայն հանցագործությունների շարքը հասնում է Երևան։ Հունվարի 26-ին Գույքի դիտավորության ոչնչացման դեպք է տեղի ունենում։ Ոստիկանության Շենգավիթի բաժին ահազանգ է ստացվում Արմեն Ղեից, ով հայտնում է, որ Նորագավիթի Արագաչափի հարևանությամբ կայանված տրակտորը պայթեցրել են։ Ոստիկանները պարզում են, որ նույն օրը ժամը 4:30-ի սահմաններում անհայտ անձը պայթուցիկ առարկայի միջոցով դիտավորությամբ վնասել է Արտաշատի խճուղու 57/1 հասցեում կայանված նշված ասֆալտահարթիչը, որը պատկանում է Գորիսի քաղաքապետ կալանավորված Արուշ Արուշանյանի ընտանիքին։ Ասել է, թե ամիսներ առաջ Գորիսում տեղ ունեցած ծեսկրտուկների, կրակոցների շղթան հասնում է Երևան։ Այս անգամ մյուս կողմը փորձում է Արուշ Արուշանյանին որևէ բան հասկացնել և պայթեցնում է նրանց պատկանող ասֆալտահարթիչը։ Ու մինչ այս դեպքով իրավապահները ձերբակալում ու կալանավորում են ենթադրյալ հանցագործություն կատարած անձանց դատարանի որոշմամբ, այս դեպքերի հիմնական դերակատարներից մեկին Վարդան Այն, դատարանը մի քանի օր առաջ ազատ է արձակում։ Եվ ահա, այս իրավիճակն էլ խիստ մտահոգում է իրավապահներին։ Եթե դատարանը ազատ է արձակում այս անձանց, ապա մարզում վենդետան անխուսափելի է։ Ասել է, թե Արուշանյանների և նախկին մարզպետի մտերիմ շրջապատը շարունակում են միմյանց ներքին կարգով բան հասկացնել. կրակոցներ, մեքենայի պայթյուններ, ծեցկրտուկ, ինչով կավարտվի սա, իրավապահները շուշները պահած սպասում են։ Սակայն փաստ է մեկ բան, մինչ իրավապահները բռնում են, դատական համակարգը ազատ է արձակում, և այս հանգամանքը մեծ խառնաշփոթ է առաջացրել իրավապահ համակարգում։